Հարց ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի հունիսի 30-ի հերթական նիստի աշխատանքը։ Նախ օրակարգը պիտի հաստատենք, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը Հայաստանի Հանրապետության 2023-2025 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրը և Հայաստանի Հանրապետության կառավարության պարտքի բեռի նվազեցման 2022-26 թվականների վերանայված ծրագիրը հաստատելու մասին հարց զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, քննարկման է ներկայացում 2023-2025 թվականների պետական միջնաժամկետ ծախսային ծրագիրը և 2022-2026 թվականների պարտքի բեռի նվազեցման վերանայված ծրագիրը հաստատելու մասին որոշման նախագիծը։ 2023-2025 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագիրը, ինչպես սահմանված է բյուջետային համակարգի մասին օրենքով, միջնաժամկետ ծախսային ներկայացնում է հաջորդ 3 տարիներին կառավարության հարկաբյուջետային քաղաքականությունը, ինչպես նաև ծախսային քաղաքականության ռազմավարությունը։ Միջնաժամկետ ծախսային ծրագիրը կառուցված է կառավարության 2021-2026 թվականների գործնեության ծրագրով սահմանված նպատակների և քաղաքականությունների առաջնահերթություններին համապատասխան և ներառում է հարկաբյուջետային և ծախսային այնպիսի առանձնահատկություններ, որոնք պետք է նպաստեն կառավարության ծրագրի արդյունավետ և ժամանակին իրագործմանը։ Կառավարության 2021-2026 թվականների ծրագրին համահունչ 2023 թվականին և հաջորդող 2 տարիներին հարկաբյուջետային քաղաքականությունն ուղված կլինի թիրախավորված 7% տնտեսական աճի ապահովմանը, շեշտադրելով պետական ներդրումների մասնաբաժնի իրական մեծացումը և ծախսերի իրականացման արդյունավետության բարձրացումը։ Կարևոր է ընդգծել, որ դա պետք է տեղի ունենա պարտքի կառավարելիության բարձրացման և այդպիսով մակրոտնտեսական կայունության երաշխավորման պայմաններում։ Մեր նախնական գնահատականներով հարկաբյուջետային քաղաքականության կարևոր ցուցանիշներն այս տարվա ընթացքում կարձանագրեն 2022 թվականի բյուջեով սահմանված թիրախային ցուցանիշների առաջանցիկ բարելավում։ Մասնավորապես, կառավարության պարտքը համախառնիկին արդյունքի նկատմամբ կնվազի ավելի արագ, քան նախատեսվածը, և չի գերազանցի համախառնիկին արդյունքի 60%-ը, սահմանված 60.2%-ի փոխարեն։ Հարկային եկամուտները կգերազանցեն համախառնիկին արդյունքի նկատմամբ 23.4%-ը, որն այս տարվա համար սահմանված թիրախն է։ Պետական բյուջեի ծախսերի ֆինանսավորումը ավելի մեծ չափով կիրականացվի սեփական եկամուտների հաշվին և ավելի քիչ կֆինանսավորվի փոխառու միջոցներով, ինչի արդյունքում պետական բյուջեի դեֆիցիտը համախառնիկին արդյունքի նկատմամբ չի գերազանցի 3%-ը։ Այս տարվա 5 ամիսների արդյունքում արձանագրված տնտեսական ակտիվության բարձր ցուցանիշը, որը կազմել է 10.2%, թույլ է տալիս գնահատել, որ տարին կամփոփվի տնտեսական աճի թիրախին մոտ համախառ ներքին արդյունքի 7% աճով։ Դեռևս սահմանված թիրախից բարձր է գնաճը, ինչն առավելապես պայմանավորված է միջազգային շուկաներում հիմնական ապրանքների և ծառայությունների գների զգալի բարձրացմամբ։ Չնայած այն հանգամանքին, որ շարունակում են բարձր մնալ արտաքին տնտեսական միջավայրի հետ կապված անորոշությունները և դրա արդյունքում Հայաստանին փոխանցվող ռիսկերը, մեր ընդհանրական գնահատականն այն է, որ այսօրվա դրությամբ առկա են բավարար նախադրյալներ 2023-2025 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրի հարկաբյուջետային քաղաքականության հիմնական արդյունքային ցուցանիշները կառավարության ծրագրի գերակայություններին համահունչ պլանավորելու համար։ Մասնավորապես, գալիք 3 տարիների տնտեսական աճի թիրախը սահմանված է 7%։ Միջնաժամկետում թիրախին հասնելու նպատակին կնպաստի առաջիկա 3 տարիների ընթացքում ավելացվող կապիտալ ծախսերի ծավալը, որոնք այս տարվա համար ծրագրված համախառ ներքին արդյունքի 4.5%-ից կբարձրանան և 2025-ին կգտնվեն համախառ ներքին արդյունքի 6%-ի սահմաններում։
2023-2025 թվականների ընթացքում պետական բյուջեի ծախսերի ընդհանուր մակարդակը կգտնվի համախառ ներքինացումի 28% սահմաններում։ Այստեղ կարևոր է երկու հանգամանք։ Առաջինն այն է, որ կշարունակեն ավելանալ պետական բյուջեի հարկային եկամուտները։ Դրանք 2022-ի համար ծրագրված 23.4%-ից համախառ ներքինացումի կաճեն 1.4%-ային կետով և 2025-ին կգտնվեն 24.8%-ի սահմաններում, ընդհուպ մոտենալով կառավարության ծրագրով սահմանված 25% ծրագրային թիրախին։ Երկրորդ էական փոփոխությունն այն է, որ աստիճանաբար կնվազի փոխառու միջոցների հաշվին ծախսերի ֆինանսավորումը։ Պետական բյուջեի դեֆիցիտը համախառ ներքինացումի 3% մակարդակից կկրճատվի և 2025 թվականի ավարտին կգտնվի համախառ ներքինացումի 2.5-2.7% սահմաններում։ Համապատասխանաբար տեղի կունենա համախառ ներքինացումի նկատմամբ կառավարության պարտքի ցուցանիշների բարելավում և ծրագրի վերջին տարվա ընթացքում այն կգտնվի 55-56% սահմաններում։ Գալիք 3 տարիների ընթացքում կպահպանվեն հարկաբյուջետային կանոնները, ինչի հիմնական սահմանափակումն այն է, որ կառավարությունը պետք է նվազեցնի ընթացիկ ծախսերի աճի տեմպը։ Պարտքի սպասարկման համար կատարվող տոկոսային ծախսերը չներառող ընթացիկ ծախսերը, որոնց անվանում ենք ընթացիկ առաջնային ծախսեր, համախառ ներքինացումի ներկա 20.2% չափից կնվազեն մոտ 1.3-1.5% կետով։ Համախառ ներքինացումի նկատմամբ ծախսերի ընդհանուր մակարդակի կայունության պայմաններում, որը ինչպես նշեցի 28% չափ է, ընթացիկ ծախսերի նվազեցումը թույլ կտա ընդլայնել կապիտալ բնույթի ծրագրերի ֆինանսավորումը։ Միջնաժամկետ հատվածում ծախսային քաղաքականության առաջնահերթություններ են համարվել տնտեսական և սոցիալական նշանակության ենթակառուցվածներում և մարդկային կապիտալի զարգացմանը միտված ոլորտներում ներդրումները։ Ինչպես նշեցի, ծրագրային ժամանակահատվածում կապիտալ ծախսերը այս տարվա բյուջեով սահմանված համախառ ներքինացումի 4.5%-ից ավելացվելու են մոտ 1.5%-ային կետով և 2025-ին գտնվելու են 6%-ի սահմաններում։ Զգալի չափով ավելացվելու են ներդրումներն այնպիսի ծրագրերում, որոնք ուղված կլինեն տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների բարելավմանը։ Դրանք առավելապես լինելու են ճանապարհային ենթակառուցվածքները, այդ թվում հանրապետական և քաղաքային նշանակության ոռոգման ենթակառուցվածքները, ներառյալ ջրամբարները, կրթական հաստատությունները, առողջապահական, սպորտի և մշակույթի ենթակառուցվածքները, ներառյալ դրանց գույքային բարելավումները և ապահովումը։ Չնայած այն հանգամանքին, որ ընթացիկ առաջնային ծախսերն առաջիկա 3 տարիներին նվազելու են համախառ ներքինացումի 1.5%-ային կետով, դա չի նվազեցնելու կրթության և առողջապահության ոլորտներում ծախսերը։ Այս երկու ոլորտներում ծախսերի ավելացումը կատարվելու է այնպիսի չափով, որպեսզի նշված երկու ոլորտներին հատկացվող ֆինանսավորման հանրագումարը 2022-ի համախառ ներքինացումի 3.9%-ից ավելանա և 2025-ին կազմի 4.3%, այդ թվում կրթության ոլորտում ֆինանսավորումը 2.3%-ից կավելանա մինչև 2.6, իսկ առողջապահության ոլորտում 1.6%-ից կավելանա և կկազմի 1.7%. Այստեղ կարևոր է նշել, որ նախատեսում ենք այս ուղղությամբ կիրառել արդյունքների վրա հիմնված ֆինանսավորման նոր մեխանիզմներ, ինչը կնշանակի, որ նշված ոլորտներում նախապես սահմանված բարեփոխումներից ակնկալվող արդյունքային ցուցանիշների արձանագրումը պետք է հիմք դառնա նախապես որոշված ֆինանսավորման չափերն ավելացնելու համար։ Առաջիկայում աշխատանքներ կտանենք նշված մեխանիզմների ներդրման ուղղությամբ, ինչը կարող է հիմք հանդիսանալ նաև վերը նշվածներից ավելի բարձր ֆինանսավորում սահմանելու համար։ Կառավարության ծրագրային նպատակներին համապատասխան նախատեսվում է ավելացնել սոցիալական ապահովության ծրագրերին ուղղվող ծախսերը։ Արդեն 2023 թվականի ընթացքում սոցիալական պաշտպանության ոլորտին ուղղվող ծախսերը կավելացվեն ավելի քան 65 միլիարդ դրամով կամ 11.3%-ով։ Դա թույլ կտա բարձրացնել ինչպես կենսաթոշակները, այնպես էլ սոցիալական աջակցության մյուս ծրագրերով սահմանված վճարների ներկաչափերը։ Մասնավորապես նոր սահմանաչափը թույլ կտա ավելացնել պետական կենսաթոշակներին հատկացվող միջոցները 33 միլիարդ դրամով, ժողովրդագրական վիճակի բարելավման գծով իրականացվող ծրագրերին հատկացնել 16.5 միլիարդ դրամով ավելի և այլն։ Այս քննարկման շրջանակում չեմ անդրադառնա կենսաթոշակների և սոցիալական այլ վճարների ավելացման մանրամասներին, սակայն մեր գործընկերների կողմից դրանք առաջիկայում կպարզաբանվեն որոշումների վերջնականացմանը համապատասխան։
2023-ին լրացուցիչ ֆինանսական միջոցներ կհատկացվեն հանրային ծառայողների աշխատավարձերի ավելացման համար։ Նախատեսվում է աշխատավարձերի ֆինանսավորման ավելացման ուղղել 17.3 միլիարդ դրամ։ Առողջապահության ոլորտում 2023 թվականի համար սահմանված ֆինանսավորումը 2022-ի բյուջեն կգերազանցի 22.3 միլիարդ դրամով կամ 18.6%-ով։ Ընթացիկ ծախսերի ավելացումը կկազմի 17.2 միլիարդ դրամ կամ 2023 թվականի կապիտալ ծախսերի գծով հատկացումը այս տարվա համեմատությամբ ավել կլինի 5.1 միլիարդ դրամով։ Կրթության ոլորտի ծախսերի ավելացումը կկազմի 31.6 միլիարդ դրամ։ Ընթացիկ ծախսերը կավելանան 18.3 միլիարդ դրամով, իսկ կապիտալ ծախսերը 13.3 միլիարդ դրամով։ Գիտության գծով 2023 թվականին կհատկացնենք 36.3 միլիարդ դրամ, որը 2022 թվականի բյուջեից 62 միլիարդ դրամով ավելի է, և դա թույլ կտա շարունակել կառավարության ծրագրին համապատասխան գիտաշխատողների աշխատավարձերի բարձրացումը, գիտական կենտրոնների ժամանակակից սարքավորումներով վերազինելը, համատեղ օգտագործման գիտական սարքավորումների կենտրոնների ստեղծումը և այլն։ Էկոնոմիկայի նախարարության գծով 2023 թվականի սահմանաչափ այս տարվա հատկացումը գերազանցում է 9.7 միլիարդ դրամով կամ 23%-ով, այդ թվում ընթացիկ ծախսերի գծով 8.9 միլիարդ դրամով կամ 26.3%-ով։ Նախատեսվում է լրացուցիչ միջոցներ հատկացնել նոր սահմանված ծրագրերի, անասնաբուծության ճյուղում իրականացվող ներդրումային ծրագրերին աջակցության գծով 3.5 միլիարդ դրամ, գյուղատնտեսության արդիականացման ծրագրերի գծով 4.2 միլիարդ դրամ և այլն։ Արտադրական ենթակառուցվածքների, ճանապարհներ, տրանսպորտ ոռոգում, էներգետիկ համակարգ զարգացման գծով նախատեսվել է շուրջ 30 միլիարդ դրամով ավելի, որի մեջ ներառված են Հյուսիս-Հարավ, Երևանում Իսակը Վարշակունյաց, ճանապարհի կառուցման, ջրամբարների ոռոգման համակարգերի հիմնանորոգման և այլ կարևոր ծախսեր։ Սուբվենցիոն ծրագրերի համար նախատեսել են 22 միլիարդ դրամ, որը 2022 թվականի նկատմամբ ավել է 4 միլիարդ դրամով կամ 22%-ով։ 2023 թվականին նախատեսվում է Արցախի Հանրապետությանը տրամադրվող աջակցությունը պահպանել այս տարվա համար սահմանված բարձր մակարդակի վրա 144 միլիարդ դրամ չափով։ Սրանք են 2023-2025 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրի հիմնական առանձնահատկությունները։ Ուզում եմ տեղեկացնել նաև, որ առաջիկա շաբաթների ընթացքում նախատեսվում է ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում քննարկումներ իրականացնել առանձին ոլորտային ծրագրերի և ակնկալվող արդյունքների շուրջ, ինչը կհուշի նաև, թե ինչպիսի ճշգրտումների կարիք կլինի 2023 թվականի պետական բյուջեն վերջնականացնելու փուլում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Հարգելի գործընկերներ, թերևս նկատեցիք, որ միջնաժամկետ ծախսերի ծրագրով մենք պետական բյուջեի ծախսերի և եկամուտների էական ավելացում ենք նախատեսում, և դա իհարկե կապ ունի այսօրվա հետ, որովհետև նախորդ շաբաթ կամ այս երկու շաբթի օրը վիճակագրության կոմիտեն հրապարակեց մայիս ամսվա և առաջին 5 ամիսների տնտեսական ցուցանիշները, և պետք է արձանագրել, որ մենք ունենք բավականին լավ ցուցանիշներ, որովհետև մայիսի առանձին վերցրած մայիսի տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 13% նախորդ տարվա մայիսի համեմատ, և մենք պիտի արձանագրենք նաև շատ կարևոր մի հանգամանք, որ աճի հիմնական լոկոմոտիվներից են շինարարության ճյուղը, որի աճը մայիսի նկատմամբ կազմել է 18.1%, ծառայությունների ոլորտը, որի աճը նախորդ տարվա մայիսի նկատմամբ կազմել է 30.2%, էլեկտրաէներգիայի արտադրությունը, որի աճը կազմել է 8.2%, և արտահանման աճը, որ նախորդ տարվա համեմատ մայիսի համեմատ ավելացել է 33.7%-ով։ Իհարկե այստեղ լավ ցուցանիշների մեջ կան նաև մտահոգություն առաջացնող ցուցանիշ, մասնավորապես արդյունաբերական արտադրանքի ծավալը աճել է ընդամենը 2%,
Եվ իհարկե գնաճային բարձր ֆոնն է պահպանվում, որը մտահոգի չէ, բայց հնգամյա ներողություն, հնգամսյա ցուցանիշներով մենք դուրս ենք եկել երկնիշ տնտեսական աճի գոտի, որովհետև 5 ամսվա, այսինքն սա տնտեսական ակտիվության ցուցանիշն է, ոչ տնտեսական աճը, բայց դրանք շատ մոտ են լինում սովորաբար իրար, 5 ամսվա տվյալներով մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմում է 10.2%, շինարարության ծավալի աճը 11.4%, ծառայությունների աճը 24.9%, էլեկտրաէներգիայի արտադրությունը 13.1%, արտահանման աճը 27.5%. Իհարկե, այս թվերը նաև որոշակիորեն արտահայտվում են նաև մեր բյուջետային եկամուտների հատվածում, որովհետև մենք իհարկե դեռ կիսամյակը չի ավարտվել, այսօր էլ դեռ մուտքեր սպասում ենք հարկային, բայց կարող ենք ասել, որ կիսամյակի նախատեսված պլանը այս պայդրությամբ գերակատարել ենք 47 միլիարդ դրամով, այսինքն 47 միլիարդ դրամ ավել գումար ենք հավաքագրել հարկային եկամուտների մասով, քան կանխատեսել ենք, եւ ուզում եմ ընդգծել, որ նաեւ ԵԱՏՄ մաքսային հատկացումներ ունենք դեռ ստանալու մոտ 10 միլիարդից ավել, ինչեմ մոտավորապես ասում, որովհետև այս ընթացքում փոխարժեքի որոշակի տատանումներով պետք է հաշվարկվի, այսինքն մոտավորապես վստահենք, որ կիսամյակի պլանը 60 միլիարդ դրամով կգերակատարենք։ Եվ այս համատեքստում պարոն Խաչատրյանը մասնակիորեն անդրադարձավ, մենք նախատեսում ենք, իհարկե դա նաև մեր նախընտրական ծրագրի մեջ էր գրված, որ 2023 թվականի հունվարի 1-ից մենք կունենանք կենսաթոշակների բարձացում, մենք կունենանք կենսաթոշակների բարձացման բանաձևերի մասին առաջիկայում ավելի մանրամասն կխոսենք, մենք կունենանք նվազագույն աշխատավարձի բարձացում, նախատեսում է, որ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամից կդառնա 75,000 դրամ, որը արդեն գործակիցներով կհաշվարկվի։ Շատ կարևորում եմ, որ մենք ժողովրդագրական ծրագրերի ոլորտում էլ ունենք շատ, կարծում եմ, կարևոր փոփոխություն, այդ կարևոր փոփոխությունը հետևյալն է, դուք գիտեք, որ մենք 2020 թվականին որոշում կայացրեցինք, որ գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի խնամքի համար մայրերին տրամադրում ենք նպաստ, այդ թվում չաշխատողներին, իսկ աշխատող մայրերին գյուղական բնակավայրերում կրկնակի ավելենք այդ նպաստը տրամադրում, արդեն քաղաքունում թե Երևանում սովորական դրույքով միայն աշխատողներին։ Հիմա մենք ինչ որոշման ենք հանգել։ Մենք հանգել ենք նրան, որ առաջինը, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը պիտի ավելացնենք 26,800 դրամից, պիտի դառնա 28,600-ից, 86-ը խառնեցի, 28,600-ից պետք է դառնա 30,700։ Հաջորդը, մենք պետք է բոլոր մայրերին մինչև 2 տարեկան երեխայի խնամք տանք, այսինքն անկախ բնակավայրի քաղաքային թե գյուղական բնակավայրերից է, անկախ նրանից աշխատող է թե չաշխատող է, իսկ գյուղական բնակավայրերում աշխատողներին շարունակելու են կրկնակի չափով այդ նպաստը վճարել, ինչը նշանակում է, որ նրանք հունվարի 1-ից այդ նպաստը կստանան արդեն 61,400 դրամի չափով։ Սա կարևոր որոշում է, և նաև ուզում եմ հիշեցնել, նախկինում ժողովրդագրության ոլորտում մեր կայացրած մի շարք որոշումներ, ընդ որում այդ որոշումների մեջ երբեմն շատ հետաքրքիր հաճելի անակնկալներ են լինում, այսինքն անակնկալ չէ, բայց երբեմն մենք դա չենք արձանագրում, վերջերս օրինակ մի այդպիսի դեպքի առնչվեցի, երբ քաղաքացուց նամակ ստացա այն մասին, որ ընտանիքում եռյակ է ծնվել, 3 երեխա, և նամակագիրը հեղինակը սոցիալական պաշտպանության հարցերը բարձրացնում, և ես ուղղակի հետաքրքրվեցի, թե մենք ծրագրերով
ինչ աջակցություն ենք տրամադրում եւ շատ հաճելի տեսարանի ականատես եղա, որովհետեւ պարզվեց, որ երբ որ 3 երեխա է ծնվում միանգամից, մենք 3-ին էլ 3-րդ երեխա ենք համարում եւ միանգամից այդ որոշման տրամաբանությամբ ընտանիքը ստանում է 3 միլիոն միանվակ 3 միլիոն աջակցության գումար եւ բոլոր 3-րդ երեխաները ամեն ամիս 50,000 դրամ այդ նպաստն են ստանում, այնպես որ ես կարծում եմ, որ սա շատ լավ հնարավորություն է, ինչպես ասում են, հնգամյակը 1 տարում կատարելու համար եւ նկատի ունեմ, նաեւ նախորդ մեր նիստերում առիթ եղել է խոսել ենք բնականի ձեռքբերման հետ կապված մեր ծրագրերի մասին, ինչը նույնպես շատ կարևոր է։ Նաև ուզում եմ արձանագրել, պարոն Խաչատրյանը ասաց, ես այսպես ինչքան հասրեցի արագ հաշվել, մենք ասցիկ, որ գիտության ֆինանսավորում 6 միլիարդ դրամով ենք ավելացնում, մենք ուզում եմ հիշեցնել, որ նախորդ, այսինքն ընթացիկ տարում մենք գիտության ֆինանսավորումը 82%-ով ավելացրել էինք, եւ եւս 6 միլիարդ եթե հաշվենք, եւս 20%-ով ենք ավելացնում, այսինքն ստացվում է, որ 2 տարվա մեջ մենք Հայաստանում գիտության ֆինանսավորումը ստեյության կրկնապատկել ենք, եւ ուզում եմ հիշեցնել նաեւ, որ մենք ծրագիր ունենք միջև 2026 թվականը եւ ըստ էության այդ ծրագրի տրամաբանությամբ ենք առաջնորդվում։ Եվ ամենակարևոր նորությունը կարծում եմ նա է, որ մենք ըստ էության հիմա արդեն իհեճուկս բոլոր հորետեսական կանխատեսումների 7% տնտեսական աճը արդեն ավելի իրատեսական ենք համարում, որովհետև ես արդեն ասացի, որ տնտեսական ակտիվության ցուցանիշը 10.2% է, բայց մեր թիրախը 7% է, եւ ավելի լավ է մենք առաջիկա 5 տարում տարեկան 7% ունենանք, քան թե որոշ տարիներին ավել, որոշ տարիներին պակաս, չէ՞ պարոն Խաչատրյան, դա ճիշտ եմ, չէ՞, ասկան, որ տենց ավելի ճիշտ է, եւ ազդակներ կան, որ մենք այդ իսկապես կարող ենք հասնել այս նպատակին, եւ նաեւ պիտի ասեմ, որ մեր առևտրաշրջանառության ցուցանիշներն են դա ցույց տալիս, որովհետեւ այս տարվա առաջին 5 ամիսներին պլյուս 10 օրը հունիսի մենք արձանագրում ենք, որ նախորդ տարվա համեմատ Հայաստանում առևտրաշրջանառությունը աճել է 800 միլիարդ դրամով, դա ըստ էության համարյա 2 միլիարդ դրամ է, եթե եկեք լավ 20% հանենք, ենթադրենք գնաճի հաշվին, չնայած այդքան պետք չի հանել, ինչքան հասկանում եմ, բայց սա նշանակում է, որ նախորդ տարվա համեմատ մենք 1,700,000,000 դոլարի, ես շատ նվազեցրած թվերում եմ ասում, լրացուցիչ առևտրաշրջանառություն ենք ունեցել, եթե սրան գումարում ենք նաև աշխատատեղերի աճը, աշխատավարձերի աճը, ապա կարող ենք արձանագրել, որ իրոք մենք պիտի 7% տնտեսական աճը, եթե ամեն ինչ ընթանա այս տրամաբանությամբ, պետք է հանդարտ ապահովենք, ինչը չի նշանակում, որ մեր ամենօրյա աշխատանքի մեջ կապիտալ ծախսերի որակի արագության մեջ չպետք է առանձնահատուկ ուշադիր լինենք։ Այսքանը միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, կարծում եմ, ես երեկ էլ քննարկման ժամանակ ասացի, ինքը տենց ահագին էներգիա տվող միջնաժամկետ ծախսերի ծրագիր է, որովհետև միշտ չի, որ այդպես պատահում է, և մնում է կենտրոնանանք, առավել արդյունավետ աշխատենք, համեցեք։ Մեծարգո պարոն վարչապետ, մի բան ասեմ, որ աշխատող մայրերի դեպքում ավելի բարձր է 34,000, չաշխատողների դեպքում 30,700, ընդ որում այս պահի կարգավորումներով, եթե որոշում է ծնողը դուրս գալ աշխատանքի, դադարում է նպաստը, մենք 2023 թվականին շարունակելու ենք նպաստի տրամադրումը։ Այո, սա շատ կարևոր է, որպեսզի մենք նաև աջակցենք մայրերին, իմիջիալոց մենք բանի այդ ծրագիրը կա դեռ, որ դայակների աշխատող մայրերին այդ հանել ենք, հա, հիմա վերանայում ենք այդ ծրագրերը, հա, չէ, բայց հիմա ստեյության դա այդ կոնտեքստում մենք աշխատող մայրերի, գյուղական բնակավայրում աշխատող մայրերի համար կրկնապատկում ենք գումարը, եւ նրանց հնարավորություն ենք տալիս, որ
ora առաջ վերադառնան աշխատանքի, որտեվ այդ աշխատավարձ իրեն ստանան, այդ գումարով կարող են նաև դայակ վարձել եւ այլն, ինչը նշանակում է, որ ուրիշների համար էլ էլի աշխատող աշխատելու հնարավորություն է ստեղծվում։ Բայց իհարկե միջնաժամկետ ծախսերի ծրագիրը շատ ծավալուն բովանդակություն ունի, կտոր-կտոր, ինչպես պարոն Խաչատրյանը ասաց, կքննարկենք, բայց էական է արձանագրել, որ բոլոր նախարարությունների գծով մենք ծախսերի ավելացում ունենք, մի դեպքում շատ, մի դեպքում ավելի շատ, մի դեպքում մի փոքր պակաս, բայց ընդհանուր առմամբ մենք բոլոր ուղություններով ծախսերը ավելացնում ենք եւ սա կարեւոր արձանագրում է։ Խնդրեմ, այլ դիտարկումներ կան, չկան, ըստ այդ դեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Իհարկե այս հարցերը ավելի մանրամասն 2023 թվականի բյուջեի ընդունման ժամանակ կքննարկենք։ Քննարկում ենք հարցահամար 23-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում եւ կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Սյունիքի, Վայոց ձորի եւ Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելու եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի մարտի 24-ի համար 386 որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, համայնքների ենթակառուցվածքների զարգացման ներթական սուբվենցիոն նախագիծն ենք ձեր քննարկման ներկայացնում։ Այս անգամ գումարը 1 միլիարդ 385 միլիոն է եւ նախատեսված է 18 բնակավայրի 24 ծրագրերի համար կառավարության կողմից համաֆինանսավորել, ծրագրերից 22-ը ավարտված են, 2-ը ընթացքի մեջ են, ըստ կատարողականների ենք ֆինանսավորում։ Այսպիսով, եթե այսօրվա որոշումն էլ ընդունենք, կստացվի, որ այս 6 ամսվա ընթացքում 273 ծրագրի համար արդեն հատկացրել ենք 7 միլիարդ 307 միլիոն դրամ եւ 273 վայրում իրականացվել կամ ավարտվել են շինարարությունները։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետեւյալն է. Արագածոտնի մարզում 3 ծրագիր է 58 միլիոն դրամի չափով, Արարատի մարզում 3 ծրագիր 89 միլիոն դրամի չափով, Արմավիր 2 ծրագիր 10 միլիոն, Գեղարքունիք 5 ծրագիր 353 միլիոն, Կոտայք 2 ծրագիր 34 միլիոն դրամի չափով, Լոռի 84 ծրագիր 84 միլիոն, Վայոց ձորը 1 ծրագիր է 76 միլիոն, Սյունիք խոշոր ծրագրեր են 3 653 միլիոն և Տավուշի մարզը 1 ծրագիր 24 միլիոն դրամ։ Այսպիսով նշեցի, որ 22-ը ավարտված են, 2-ը ընթացքի մեջ են, մեր պարտավորությունը կիրականացնենք, շինարարությունները կավարտենք։ Շատ լավ, հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ պարոն Սանոսյանը արդեն ներկայացրեց, ես ուզում եմ թվարկել, թե ինչ ծրագրեր են իրականացվել ըստ մարզերի եւ բնակավայրերի, կամ իր որոնք են, որ դեռ ընթացքի մեջ են, կետերով կարող եք ասել։ Մեկը Վարդենիկում, մեկը Կապան։ Շատ լավ, ուրեմն իրականացվել են հետևյալ ծրագրերը. Արագածոտնի մարս, Աշտարակ համայնքի Բանուկ թաղամասերի լուսավորության նոր համակարգի կառուցման, Արկա համակարգի ընդլայնման, վերազինման, արդիականացման աշխատանքների իրականացում։ Կառուցվել է 10.7 կիլոմետր երկարությամբ լուսավորության համակարգ, տեղադրվել 547 հենասյուն LED լուսատուններով։ Արագածոտնի մարզի Կատնախպուր համայնքի Մսուր մանկապարտեզի բակի բարեկարգում եւ խաղային գույքերի ձեռքբերում բարեկարգվել է մանկապարտեզի 290 քառակուսի մետր մակերեսով բակը եւ տեղադրվել խաղասարքեր։ Արագածոտնի մարզի Կատնախպյուր համայնքի խմելու ջրի ներքին ցանցի վնասված հատվածների վերանորոգում, խմելու ջրագծերի պողպատե խողովակների վնասված հատվածները փոխարինվել են պոլիէթիլենային խողովակներով։ Արարատի մարզ,
Արարատի մարզ, Այգեզարդ համայնքի Աղարիբյան փողոցի մասնակի ասֆալտապատում, մասնակի ասֆալտապատվել է համայնքի Ղարիբյան փողոցը ընդհանուր 0.3 կիլոմետր երկարությամբ։ Արարատի մարզի Հովտաշեն համայնքի վարչակը մասնաշենքի տանիքի վրա 20.2 կիլովատ արևային ֆոտովոլտային կայանի կառուցում։ Համայնքի վարչական շենքի տանիքի վրա տեղադրվել է 20.2 կիլովատ հզորության արևային կայան։ Արարատի մարզի Մասիս համայնքի Մասիս քաղաքի թիվ 1 մանկապարտեզ հողակի հիմնանորոգման աշխատանքներ։ Հիմնանորոգվել է Մասիս համայնքի թիվ 1 մանկապարտեզ հողակի 2000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով տարածքը։ Արմավիրի մարզ, Դալարիկ համայնքի մարզասրահի հիմնանորոգում իրականացվել են մարզասրահի ներքին հարդարման, նոր մետաղապլաստե դռների և պատուհանների տեղադրման, ներքին լուսավորության ցանցի և ջրագծի ու կոյուղագծի ներքին տեղամասի, ջրահեռացման համակարգի կառուցման, տարածքի բարեկարգման աշխատանքներ։ Էլի Արմավիրի մարզի Դալարիկ համայնքի հանդիսությունների սրահի հիմնանորոգում, համայնքի սեփականության իրավունքով պատկանող ոչ բարվոք վիճակում գտնվող շենքը հիմնանորոգվել է ամբողջությամբ և կհանդիսանա բնակության համար անվճար արարողությունների սրահ։ Գեղարքունիքի մարզ, Գեղամասար համայնքի 8 բնակավայրերում խմելու ջրի ջրագծերի ներքին և կամ արտաքին ցանցերի կառուցում և վերակառուցում, ինչպես նաև շատ ջրեք գյուղի ոռոգման ջրի ջրագծի կառուցում։ Համայնքի թվով 8 բնակավայրերում կառուցվել է խմելու ջրի ջրագծերի արտաքին ցանց, իսկ ընդհանուր առմամբ 12.5 կիլոմետր երկարությամբ։ Գեղամասար համայնքի 10 գյուղերի փողոցների լուսավորության ցանցի կառուցում, 2 գյուղերի լուսավորության ցանցի կառուցում և վերանորոգում, 1 գյուղի լուսավորության ցանցի վերանորոգում։ Ընդհանուրը 20.3 կիլոմետր երկարությամբ փողոցային լուսավորություն է տեղադրվել 584 լուսատու։ Գեղարքունիքի մարզի, Գեղարքունիք համայնքի ոռոգման ցանցի վերանորոգում և կառուցում։ Կառուցվել է ոռոգման ցանց շուրջ 2 կիլոմետր խողովակաշարով, որից 650 մետր երկաթյա խողովակաշար, 1350 մետր երկաթյա կիսախողովակաշար։ Գեղարքունիքի մարզի Լուսակունք համայնքի ներհամայնքային հեղատարի մասնակի հիմնանորոգում, հիմնանորոգվել է կենտրոնական հատվածով անցնող հեղատի շուրջ 200 մետր հատվածը։ Գեղարքունիքի մարզի Վարդենիք համայնքի ներհամայնքային 3, 4, 5, 6 փողոցների ճանապարհային պատվածքի սալարկման աշխատանքներ շուրջ 4.8 կիլոմետր երկարությամբ։ Լոռու մարզ, Տաշիր համայնքի Լեռնահովիտ բնակավայրի խմելու ջրի ջրամբարի կառուցում 800 խորանարդ մետր ծավալով։ Լոռի Բերդ համայնքի Հով Նանաձոր բնակավայրի ներհամայնքային ճանապարհի կանոնավոր տուֆ քարով սալարկում 520 գծամետր 4-5 մետր լայնությամբ։ Լոռի Բերդ համայնքի Լոռի Բերդ բնակավայրի ներհամայնքային ճանապարհի տուֆ քարով սալարկում 600 մետր երկարությամբ։ Լոռի Բերդ համայնքի Կողես բնակավայրի ներհամայնքային ճանապարհի տուֆ քարով սալարկում 700 մետր երկարությամբ։ Կոտայքի մարզ, Քանաքերավան համայնքի մանկապարտեզի կահավորում ձեռք է բերվել 57 անուն գույք մանկապարտեզի համար, ծրագրի շահառուներն են համայնքի մանկապարտեզի 120 սաները և 25 աշխատակիցները։ Եղվարդ համայնքի Կոտայքի մարզի Զորավան բնակավայրի ոռոգման ցանցի ընդլայնվում 1000 գծամետր երկարությամբ ոռոգման համակարգ է կառուցվել։ Սյունիքի մարզի Գորիս համայնքի Արտաշեսյան փողոցի 960 մետր հատվածի ասֆալտապատման աշխատանքներն են իրականացվել։ Ուրեմն Կապան համայնքում շատ մեծ ծավալ է աշխատանքի, ուրեմն Կապան քաղաքի Դավիթ բեկ հրապարակի Ռ Մինասյան փողոցի մայթերի հիմնանորոգում, հենապատերի վերանորոգում, Կավարտ գետակի մի հատվածի մաքրում և հենապետի վերանորոգում, Կապան քաղաքի Թումանյան փողոցի մայթերի և աստիճանների հիմնանորոգում, հենապատերի վերանորոգում, Կապան քաղաքի Մելիքյան փողոցի մայթերի և աստիճանների հիմնանորոգում, հենապատերի վերանորոգում, Կապան քաղաքի Հալիձոր թաղամասի
մուտքի 9, 13, 17, 18, 19 շենքերի, բակերի հիմնանորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Ձորք թաղամասի հիմնական փողոցը եւ հարակից 4, 5, 6, 12, 13 եւ 15 շենքերի բակերի հիմնանորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Բաղաբերդ թաղամասի թիվ 14, 15, 16, 18, 19, 20, 21 շենքերի բակերի նորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Սպանդարյան փողոցի թիվ 5, 8 շենքերի բակերի նորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Մանուկյան համար 3, 5 եւ Թումանյան փողոց 16, 18 շենքերի բակերի հիմնանորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Մ. Հարությունյան փողոցի Շահումյան փողոցից միջև ոստիկանության վարչության հատվածի համար 10, 12, 14 շենքերի բակերի հիմնանորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Շահումյան փողոցի թիվ 2, 9, 10, 11, 13, 14, 15, 17, 19, 20, 21, 23, 25, 27, 29, 31, 33, 39, 39 շենքերի բակերի նորոգման աշխատանքներ, Կապան քաղաքի Ամանուկյան փողոցի Մայթի մի հատվածի վերանորոգման աշխատանքներ, ծառատնկում, կանաչապատ տարածքների վերականգնում եւ բարեկարգում եւ Կապան համայնքի Գեղանոշ գյուղ տանող ճանապարհի վերանորոգում որոշակի հատված։ Այսքանը էլիկա հոգ մի ռոպե։ Սպասեք։ Ես ինչ չլինի, սպասում եմ։ Սյունիքի մարզի Կապան համայնքի հասարակական շենքերի նորոգում ծավ բնակավայրի վարչական շենքի նախկինում գյուղապետարանի վերանորոգում, Վերին Խոտանան գյուղում հանդիսությունների սրահի վերանորոգում, Չափնի գյուղում հանդիսությունների սրահի վերանորոգում, Շիկահող բնակավայրի ակումբի շենքի տանիքի վերանորոգում, Դավիթ Բեկ գյուղի մշակույթի տան շենքի վերանորոգում, Վարդանան գյուղի ակումբի շենքի վերանորոգում, Արծվանիկ բնակավայրի բուժկետի վերանորոգում, թիվ 3 երաշտական դպրոց Հուակի ջերուցման համակարգի կառուցում, Մարմնամարզության մանկապատանեկան մարզադպրոց Հուակի շենքի վերանորոգում։ Եվ Վայոց ձորի մարզ Արենի համայնքի Ռիթ բնակավայրում ֆուտբոլի դաշտի կառուցում 2800 քառակուսի մետրանոց դաշտ եւ Տավուշի մարզ Ազատամուտ համայնքում թիվ 5 բազմաբնակարան շենքի տանիքների հիմնանորոգում ընդհանուրը 4250 քառակուսի մակերեսով։ Այսօր այսքանը, հա։ Լրացնելու բան կա, այլ դիտարկումներ։ Չէ, միայն մի կարճ բան ասեմ, որ Ուղղակի առիթից օգտվելով նորից խոսեմ այս մասին, 23 թվականի հայտերը մեր համայնքներից, մարզպետարաններից սկսել ենք ընդունել, կընդունենք մինչև հուլիսի 10-ը իրենք կտան մարզպետարաններին, մինչև 15-ը մարզպետարանները մեզ, որպեսզի փորձենք 23 թվականի սուբվենցիոն հայտերի փաստաթղթային գործառույթները անել մինչև նոյեմբերի 30-ը, հանձնել համայնքներին, որ մրցութային գործընթաց անեն, ուղղակի առից օգտվելով պետք է համայնքներին հորդորեմ ակտիվ ներկայացնել։ Իսկ 22 թվականի ծրագրերի իրականացումը ո՞նց է ընթանում։ 400 Եթե թուլտակ եւս երկու նիստ կունենանք եւ կարծում արդեն կավարտվի հայտերի հաստատում։ Շատ լավ։ 461 հայտից 361-ը արդեն քնարկել ենք, ուղարկել ենք համայնքներին, կան որոշ հայտեր, որոնք մեզ մոտ շրջանառության փուլում են, նիստեր կանենք նորից, բայց կլինեն հայտեր, որոնք էլի հիմնականում նախագծողների այսպես չհասցնելու պատճառով ուշանում է, եթե դանդաղի 23-ի մեջ կընդգրկենք։ Դե տեսնում եք, այս խնդրի մասին եմ խոսում, որ հիմա հունիսի 30-ն է, բայց դեռ հայտեր կան սուբվենցիոն, որ կառավարությունով չեն անցել։ Իսկ այդ հայտերը մի մասը կարելի էր ապրիլին սկսել եւ այս տարի հաստատ ավարտվել։ Իսկ այդ ծրագրերի մեծ մասը հաստատ այս տարի չի ավարտվի։ Իհարկե մյուս տարի կշարունակենք, հարցը դա չի, բայց մյուս տարվա համար պետք է բացառել։ Շինարարության սեզոնը սկսեց, կաբինետներում անելու գործ պետք է չմնա, պետք է գործը լինի շինհրապարակներ։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։
Քննարկում ենք հարց համար 33-ը, հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր ծրագիր 4-ի շրջանակներում Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի վարչական սահմաններում գտնվող որոշ տարածքների նկատմամբ հանրության գերակա շահ ճանաչելու մասին հարց զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոյան, համեցեք պարոն Սանոյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցով առաջարկում ենք հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի տրանս 4-ի Սիսիան-Քաջարան հատվածի ճանապարհի կառուցման հարող գոտում գտնվող հողամասերի օտարման գործընթաց սկսել և ճանաչել հանրության գերակա շահ, այսպիսով հնարություն տալով, որ հետագայում, երբ որ արդեն շինարարը կընտրենք և շինարական աշխատանքները կսկսվեն, մենք այս գործընթացը ավարտած կլինենք։ Ընդհանուր առմամբ 570 միավոր հողակտորներ են, որոնք արդեն հստակեցված են, կա սահմանները, թե ինչ պետք է օտարենք, դրանք Սիսիան, Աղիտու, Գեղի, Գետաթաղ, Դարպաս, Լեռնաձոր, Լոր, Իշխանասար, Նորավան, Շենաթաղ, Որոտան, Վաղատին, Ույց, Նորաստղաբերդ բնակավայրերի հատվածներում են, այս 60 կիլոմետրի հատվածում։ Ուզում եմ հիշեցնել, որ Սիսիանից Քաջարան հատվածը հյուսիս-հարավի 60 կիլոմետր է, որը իր մեջ ընդգրկում է 4-7 կիլոմետր կամուրջներ, իսկ կամուրջները թվով 27-ն են, 12.6 կիլոմետր թունելներ են, 9 թունելներ են, որոնցից միայն մեկի երկարությունը 8.6 կիլոմետր է։ Այս շինարարության հետ կապված, մրցութային գործընթացի հետ կապված հուլիսի 1-ին բացումը տեղի կունենա, մենք առաջի փուլով հայտերը կգնահատենք, տեսնենք քանի ընկերություն է դիմել, որից հետո մյուս գործընթացը կլինի, իրենց մեջից ընտրված արդեն ընկերությունները ֆինանսական առաջարկները կներկայացնեն։ Մեր նպատակը հետևյալն է, մինչև այդ գործընթացը կլինի, մենք շինարարը կընտրենք, նաև այս պրոցեսը անենք զուգահեռ, որպեսզի խոչընդոտ չլինի, կարողանան իրականացնել։ Նաև առիթից օգտվելով նշեմ, որ կառավարության նախորդներից մեկում մենք արդեն Քաջարանի թունելի և Քաջարանից դեպի Ագարակ 32 կիլոմետր հատվածի օտարման գործընթացը, գերակաշա ճանաչելու գործընթացը նորից կառավարության որոշմամբ ընդունել ենք, ուղղակի չենք զեկուցել, որոշ ժամանակ առաջ հունիսինի կառավարության նիստով ենք դարել։ Այսինքն և Սիսիան-Քաջարան հատվածի այս պրոցեսն ենք ավարտում, գերակաշայի, որ անցնենք բուն աշխատանքի և Քաջարան թունելից դեպի Ագարակ հատված։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, խոսքը այս որոշման ըստեյության հյուսիս հարավի Սիսիան-Քաջարան հատվածի շինարարության համար անհրաժեշտ շինհրապարակի ազատումն է, որովհետև այդ ճանապարհը անցնում է այնպիսի տեղերով, որտեղ մասնավոր հողակտորներ կան և մենք հիմա գերակաշա ենք ճանաչում, որպեսզի քաղաքացիներից գնենք այդ հողակտորները և տրամադրենք հյուսիս հարավի կառուցման համար։ Այստեղ պետք է արձանագրել, որ մենք մրցույթ հայտարարել ենք մարտին, չէ՞, եթե չեմ սխալվում, թե ապրիլին, բայց մենք մի անգամ, թե երկու անգամ, մի անգամ ժամկետը երկարացրել ենք, որովհետև ըստ ընթացակարգերով սահմանված ձևով, որովհետև որոշակի հետաքրքրություն կար ընկերությունների նկատմամբ, և մենք այդպիսի ընթացակարգեր ունենք, որպեսզի բոլոր հետաքրքրված ընկերություններին հնարավորություն տանք, որ մրցույթին մասնակցել, ինչում մենք շահագրգռված ենք, որովհետև ինչքան շատ մասնակից լինի, այնքան մենք ավելի մեծ հնարավորություն կունենանք ընտրելու, և հիմա ժամկետը սպառվեց, վաղը բացում ենք և տեսնենք, թե ինչ ընկերություններ են ցանկացել մասնակցել և ինչպիսի գնային առաջարկներով և մրցույթի արդյունքները երբ կամփոփվեն։ Մենք հիմա գնայինը չենք տեսնի, ուղղակի առաջի փուլում կտեսնենք ընկերությունների հայտերը և կհամեմատենք արդյոք մեր դրված չափանիշներին ընկերությունները բավարարում են, բոլոր են ընկերությունները, ովքեր որ կբավարարեն, արդեն իրենց մենք կտանք այդ մնացած անհրաժեշտ փաստաթղթերը, որպեսզի իրենք դրանց հիման վրա վերլուծություն անեն և գնա առաջարկան։ Մեր նպատակն է միջև տարեվերջ ունենալ շինարար, գիտեք, որ գործընթացը նաև բանկերի հետ է կապված, համատեղ աշխատում ենք մի քիչ երկար պրոցեսը, բայց նպատակը միջև տարեվերջ կամ 23-ի սկիզբ ունենալ շինարար, որից հետո արդեն 23 թվականը փաստացի դառնա շինարարության համար մեկնարկի տարի։ Շատ լավ, հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։
Քննարկում ենք հարց համար 47-ը Սամանդրական դատարանի դատավորի պաշտոնում թեկնածու առաջադրելու մասին։ Զեկուցող արտադրության նախարարի տեղակալ Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Մեծ հարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն թվականի մայիսի 31-ին Սահմանադրական դատարանի նախագահի կողմից գրություն է ստացվել վարչապետի աշխատակազմ, համաձայն որի Սահմանադրական դատարանի դատավոր Արևիկ Պետրոսյանի պաշտոնավարման ժամկետը լրանում է սույն թվականի դեկտեմբերի 10-ին։ Այս կապակցությամբ Սահմանադրության 166-րդ հոդվածը նախատեսում է, որ Սահմանադրական դատարանը կազմված է 9 դատավորից, որոնցից 3-ն ընտրվում են հանրապետության նախագահի, 3-ը կառավարության, 3-ը դատավորների ընդհանուր ժողովի առաջարկությամբ։ Սահմանադրության 213-րդ հոդվածն է սահմանում է, որ Սահմանադրական դատարանի դատավորների թափուր տեղերի համար առաջադրումները կատարում են հաջորդաբար կառավարությունը, հանրապետության նախագահը և դատավորների ընդհանուր ժողովը։ Ներկայումս Սահմանադրական դատարանի դատավորի թափուր տեղի համար առաջադրման հերթը կառավարությանն է։ Ըստ այդմ առաջարկում է Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրել Սեդա Սաֆարյանի թեկնածությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, Սեդա Սաֆարյանը ներկա է դահլիճում, նա հայտնի է իր փաստաբանական գործունեությամբ։ Տիկին Սաֆարյան, խնդրեմ, ինչ ունեք ասելու, կարող եք կարճ խոսքով հանդես գալ։ Դրելու համար շնորհակալ եմ հավատի համար, վստահության համար, կարծում եմ, որ իմ անմիջական մասնակցությունը Սահմանադրական արդարադատության իրականացմանը կստացվի և դուք չեք զղջա ինձ այդ բարձր պաշտոնի թեկնածու առաջադրելու համար։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Սաֆարյան, իհարկե մենք առաջադրում ենք, նստեք, մենք առաջադրում ենք և ազգային ժողովի ժողովի ընտրությունը տեղի ունենալու, իհարկե առաջադրելիս մենք բնականաբար քննարկումներ ենք ունեցել նաև խորհրդանական մեր գործընկերների հետ և նաև քաղաքացիական պայմանագիր վարչությունում է քննարկվել հարցը և որոշում ընդունվել, այնպես որ ըստ էության կարող ենք արձանագրել, որ քաղաքական որոշում է կայացվել, ինչը և տրամաբանական է այս դեպքում։ Հարցեր թեկնածուին, դիտարկումներ, հարգելի գործընկերներ, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Սեդա Սաֆարյանին Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրելուն։ Դեմ չունենք, որոշումը ընդունված է, շնորհավորում եմ Տիկին Սաֆարյան և հաջողություններ եմ մաղթում խորհրդանական քննարկումների ժամանակ, որովհետև խորհրդանական քննարկումները շատ կարևոր են և այդ քննարկումների արդյունքում պետք է տեղի ունենա քվեարկություն, փակ գաղտնի և այդ քվեարկության արդյունքում կայացվի որոշում։ Հաջողություն եմ մաղթում։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։